Թուրքիայի այս նավը Հունաստանի հետ վտանգավոր լարվածության միջերկրական ծովափի եվրոպական երկրների եւ հատկապես Ֆրանսիայի հետ սկանդալի պատճառն էր։ Հիմա այն հեռանում է հունական ջերերից, որտեղ հայտնվել էր գազ ու նավթ որոնելու նպատակով։ Կոնֆլիկտային նավը հեռացնելու Թուրքիայի որոշումով կանխվեց այն, ինչը կարող էր վտանգավոր լինել այս վիճակում ներքաշված բոլոր կողմերի համար։ Վիճակն այնքան էր լարվել, որ Թուրքիայի, Հունաստանի ու Ֆրանսիայի առաջին դեմքերը իրար չափ ու սահմանային սովորեցնում։ Նախագահ Մակրոնի այս հայտարարությունն իսկական քաղաքական պայթյուն էր Թուրքիայի նախագահի գլխին։ Մենք եվրոպացիներս պետք է ավելի հստակ եւ միասնական ձայն ունենանք ոչ թե Թուրքիայի ժողովրդի, այլ նախագահ Էրդողանի դեմ, որի պահվածքն անընդունելի է։ Թուրքիայի նախագահն ասում է, ինքը չի ուզում անուններ տալ, բայց ստիպված է, որովհետև այդ անձը, նկատի ունի Ֆրանսիայի նախագահին, մշտապես խոսում է իր մասին։ Նա ասում է, իր խնդիրն ինձ հետ է, ոչ թե Թուրքիայի ժողովրդի։ Պարոն Մակրոն, ապագայում ինձ հետ ավելի շատ խնդիրներ ես ունենալու։ Ծափահարություններից հետո Էրդողանն ավելացնում է, թե նախագահ Մակրոնը չգիտի պատմություն, նույնիսկ Ֆրանսիայի պատմությունը, եւ սպառնում է, թող Թուրքիայի հետ գործ չունենա եւ Թուրքիային դասեր չտա։ Սրանից հետո Միացյալ Նահանգների հայտարարությունն էր, որ ՆԱՏՕ-ի դաշնակիցների միջև լարվածությունը ծառայում է միայն հակառակորդներին, եւ Թուրքիան նեղ մեծ պատերազմական ռետորիկան անելով հաշտության առաջին քայլը, հեռացնելով խնդրահարույց նավը։ Եթե Թուրքիան ցույց տա, որ պատրաստ է իրական դեեսկալացիայի, ես առաջինը նրանց հետ կնստեմ բանակցությունների սեղանի շուրջ։ Թուրքիան միաժամանակ պնդում է, նավը հետ քաշելը չի նշանակում, թե հրաժարվում է արևելյան միջերկրականում իր հավակնություններից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։